Իրաջակցություն վարչապետ Նիկոլ Փաշինյանի Գյումրիում հանրահավաք է տեղի ունեցել։ Այն կայացել է վարդանանց հրապարակում։ Հանրահավաքի մասնակիցների խոսքով իրենք թույլ չեն տա ոչ մի քաղաքական ուժի խարխլել պետության հիմքերը։ Բացի դրանից հանրահավաքի մասնակիցները լավ են հիշում, թե ինդիմադիր դաշտի ներկայացուցիչներն ինչպես են որակել Փաշինյանի կողմնակիցներին։ Վազգեն Մանուկյանը, Շիրակի մարզի ազգաբնակչությանը անվանեց բոմժեր, անվանեց անասուններ, և ես վերջի երեքշի առաջորդա ելույթում անվանեց տականքներ։ Ես հիմա ձեզ մի բան եմ ասելու, արդյոք մենք նման վարչապետ ցանկանում ենք ունենալ։ Հանրահավաքին Երևանի ներկայացուցիչների հետ ներկա էր նաև վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության խորհրդի անդամ դարձած դերասան Գնել Սարգսյանը։ Նրա խոսքով այս պարտությամբ ամեն ինչ ասված չէ, իսկ հեղափոխությունն արժե զրկել իրենք թույլ չեն տա։ Ես համարում եմ, որ մենք այս պատերազմը հաղթել ենք բարոյապես։ Մենք տանուլ ենք տվել ճակատամարտը, բայց պատերազմը մենք ենք հաղթելու մեր միասնականության շնորհիվ, մեր հավատքով մեր արած արժեքներին, որոնք որ այսօր ամեն օր փորձում են տրորել, փորձում են արժը զրկել։ Մեզ համար պատիվ է գտնվել մի վայրում, որտեղից 2018 թվականին մեկնարկել է հեղափոխությունը։ Սիրելի գյումրեցիներ, մեզ հաճախ հարցնում են, արդյոք մենք միջև վերջ կանգնելու ենք տեր մեր հեղափոխությանը, արդյոք մենք միջև վերջ կանգնելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին։ Ես ուզում եմ այստեղից ասել, որ միջև վերջ կանգնելու ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին և պաշտպանելու ենք ժողովրդի հեղափոխությունը։ Գնել Սարգսյանի խոսքով ընդդիմության առաջարկած միասնականությունը կա այստեղ իրեն չարքերում, ու զարմանալի է, թե ում են միասնականության կոչ անում։ Չգիտեմ, հարգելիներս, դուք ո՞ր ժողովրդի մասին եք խոսում։ Բայց մեր ժողովուրդը միասնական է։ Հանրահավաքը ավարտվեց խոստացված երթով Գյումրու կենտրոնական հրապարակից դեպի Հայուհու հրապարակ։ Ռաջսահակյան Խանովանիսյան, Այսօր։ Գյումրիում հանրահավաքի ժամանակ անհայտ անձը ձվով հարվածեց հանրահավաքի կազմակերպիչներից մեկին, ինչից հետո խաղացույցը վերածվեց ծես կրտուքի։ Կրքերը հանդարտվեցին միայն ոստիկանների միջամտությունից հետո։ Միասնության երթ Շիրակի պետական համալսարանից տարբեր բուհերի ուսանողների, դասախոսների մասնակցությամբ։ Շիրակի պետական համալսարանի նոր ուսանողական խորհրդի, Ռեստարտ Գյումրի նախաձեռնությունների կենտրոնի և Գյումրու հայորդիած տան նախաձեռնությամբ կազմակերպված երթը խոնարում է Արցախյան երկրորդ պատերազմի զոհերին։ Որոշեցինք անել միասնության երթ, որի խորհուրդն է միավորել հասարակություն բացարձակ բոլոր շերտերին մի գաղափարի շուրջ, որը մեզ Շարենցը ուրեմն սահմանել էր, ձևակերպել էր, ասում էր, չէ, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Պետք է թեկուզ ես ձևով շարունակենք այն տղեկի չարածը, որոնց համար, որ հիմա այս երթը կազմակերպվել է, հիմնականում մեր տարիքային տղաներն են եղել այդ զոհված զինվորները, ու մեր համար, չգիտեմ, տարօրինակ զգացողություններ էլի։
Միասնականության ապրելու ու նորը ստեղծելու գաղափարի շուրջ մեկտեղված են ուսանողներ, որոնք մեր երկրի ապագան կերտողներն են, նշում են նախաձեռնության մասնակիցները։ Տղաների սխրանքն անուրանալի է, մեր պարտքն է հնարավորինս արժանապատիվ ապրել, նրանց չմոռանալ, շարունակել վերջիններիս հայրենանվեր գործը։ Մենք պետք է միավորվենք, մենք պետք է գործենք միասնական ու դուրս գանք այս ողբալի աղետալի վիճակից, հզորացնելով մեր երկիրը։ Նպատակը անմեղ զոհերի հիշատակը հարգելն է և նրանց սուրբ գործը ցույց տալը, հարգանքի տուրք մատուցել է նրանց։ Ցանկանում ենք այս երթով ասել, որ մենք միասնություն ենք ցանկանում, ամբողջ ազգի միասնություն, և ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում մեր զոհված հերոսներին։ Երթի մասնակիցները շարժվել են մինչև Գյումրու հայորդյաց տունը, որտեղ համերգով են ներկայացել հաստատության երգչախմբի սաները։ Հայորդյաց տան սաները տղաների հիշատակի համար էլի գերքեն։ Գյումրու հայորդյաց տան երգչախմբը մեր ծրագիր է սկսել Շիրակի մարզի բոլոր նամատակված զինվորներին անուն առ անուն հիշելու և նրանց հիշատակը ոգեկոչելու համար նույնքան համերգ է ունենալու, որքան զոհ են ունեցել։ Տիգրանույի Կուրղինյան, Խաչատուր Գևորքյան, Այսօր։ Ոստիկանության մայոր Հակոբ Աղաբեկյան, ոստիկանական մեծ ընտանիքի ևս մի անդամ, որը գնաց պատերազմ ու բռնեց անմահության ճանապարհ։ Հակոբը մանկությունն անցեր կացրել արտերկրում, սովորում էր Օդեսայի բարձրագույն ուսումնական հաստատությունում, հայրենիքից հեռու, բայց կայացած մարդ էր, մի օր անսպասելի եղբոր հետ խոսակցություն է ունենում։ Վեշերներս հավաքեք երթանքում, ասեցի, լավ էլի ապեր, ինչի համար, լտեմը սեսիա ունի ինքը անձնելու, սեմեստր կա փակելու, ասեցի, ապեր, մարդ ընդեղ դի պետքա, որտեղ ծնվել է, օդարության մեջ էլ։ Եգանք հոկտեմբերի 2001 թվականի հոկտեմբերի 25-ին իջել ենք Զվարթնոց, 28-ին գնացել ենք ասին Կոմիսարիատ, զորակոչեցին դեկտեմբերի 2-ին, զորացրվել ենք 2003 թվականին։ Զորացրվելուց հետո Հակոբ Աղաբեկյանը անցնում է ծառայության ոստիկանությունում, սկզբում ոստիկանության զորքերում, ապա պարեկապահակետային ծառայությունում, այնուհետև քրեական հետախուզությունում, նաև սովորում էր Գյումրիի պետական համալսարաններից մեկում։ Մի անգամ ասեց, ես չեմ տրտընջում, ինչ որ անում եմ սիրով, պարտքով, պարտքի զգացումով, բայց երբ խոսում եք ձեր գործի դժվարություններից, ամենայն հարգանքով դեպի ձեր գործերի դժվարությունները, դուք կարող եք 5 րոպեից ավել խոսել մորը սպանած Սավակի հետ, դուք կարող եք ընկերու հետ 10 րոպեից ավել խոսել, ով բռնաբարել է զարմուհուն, ասես, դուք չեք կարող պատկերացնել, դա ինչ ստրես է, դա ինչ էներգիա է տանում։ 2010-ից 2020 թվականներին ծառայեց որպես օպերլիազոր, ավագ օպերլիազոր, քրեական հետախուզության բաժանմունքի պետի տեղակալ, այնուհետև բաժանմունքի պետ, 2020 թվականի փետրվարի 15-ից ոստիկանության մուշի բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալներ։ Հակոբ Գևամի Աղաբեկյանը քրնաջան աշխատանքի շնորհիվ գրսեր խմբի ծառայողից դարձել է մինչև բաժնի պետի տեղակալ, միշտ գիշեր ցերեկ աշխատանքին նվիրված է եղել, ծառայություն առավել է տասել իր անձնական կյանքից, ճիղ ունեցող աշխատող եղել մշտապես։ Հակոբի հայրը Գեղամ Աղաբեկյանը Արցախյան առաջին պատերազմի ազատամարտիկ էր, մասնակցել էր Սյունիքի պաշտպանական և Բերձորի ազատագրական մարտերին, Արցախյան երկրորդ պատերազմին հայրենի հողը պաշտպանելու համար Արցախ մեկնեց ազատամարտիկի ոստիկան որդին Հակոբ Աղաբեկյանը, նա զոհվեց Շուշիում հոկտեմբերի 4-ին։ Իմ մտքի մեջ միշտ կմնա ժպտերս, ժպիտը դեմքին,
կատակասեր, գործի նվիրված անձնավորություն, երբեք գործի մասին չխոսող, իր պրոֆեսիոնալ գործունեությունից Հակոբից բան իմանալը դա անհնար բան էր։ Վերքս անընդհատ արնահոսում է, այն երբեք չի սպիանալու, ցավը մնալու է բաց, կորուստը անդառնալի, չի դադարելու տառապանքը։ Որպես կին երևի թե բացառիկների շարքին եմ դասվել, ում Հակոբը ընկեր էր համարում։ «Դու իմ ընկերն ես, Վարդս», այդպես էր ասում։ Նպատակասլաց էր, աշխատասեր։ Հակոբը սեր ու ժպիտ էր տալիս շրջապատում, լույս էր սփռում առանց ափսոսալու։ Կնոջ խոսքերն են ամուսնու մասին։ Հակոբ Աղաբեկյանի ամենամեծ երազանքը զավակ ունենալն էր, որն այդպես էլ չիրականացավ։ Նա գնաց կռվելու ու զոհվեց, և այսօր իր ու հայրենիքի համար իրենց կյանքը տված բոլոր հայրենիքների շնորհիվ էլի հարսանիքներ ու ծնունդներ են լինում Հայաստանում։ Ուրեմն Հակոբի զավակներն են բոլոր մանուկները, որոնք այսօր ապրում են խաղաղ երկնքի տակ, և որոնք վստահաբար կշարունակեն իրենց հայրերի կիսատ թողած գործը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր կառավարությունում տեղի ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստ։ Քննարկվել են նիստի օրակարգում ընդգրկված մի շարք հարցեր։ Արտահայտության նախարար Ռուստամ Բադասյանը զեկուցել է հակակոռուպցիոն ռազմավարության և դրա իրականացման 2019-20 թվականների միջոցառումների ծրագրով, 20 թվականի կատարման ենթակա միջոցառումների իրականացման ընթացքի, մշտադիտարկման և գնահատման արդյունքների վերաբերյալ։ Դրանց համաձայն 2020 թվականին նախատեսված միջոցառումների գրեթե կեսն ամբողջությամբ իրականացվել է, 13 միջոցառում կատարվել է ավելի մեծ ծավալով, քան նախատեսված է եղել, չկատարված միջոցառում չկա, որոշներն իրականացվել են մասնակիորեն, վերջին հանգամանքը նախարարի խոսքով պայմանավորված է եղել համավարակի ու պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակով ու այդ պայմաններում պետական կառավարման համակարգի գործունեության առաջնահերթություններով։ Վարչապետը կարևորել է հակակոռուպցիոն միջոցառումների հասցեականությունը և հետաքրքրվել դրանց գործնական արդյունավետությամբ։ Նիկոլ Փաշինյանը մասնավորապես կարևորել է քաղաքական կոռուպցիայի դրսևորումների կանխարգելման ուղղությամբ հետևողական աշխատանքը։ Այս համատեքստում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանը նշել է, որ հանձնաժողովը շարունակական ուսումնասիրություններ է իրականացնում պետական պաշտոն զբաղեցնող և միաժամանակ բիզնես գործունեություն իրականացնող անձանց նկատմամբ, և որոշ պաշտոնյաների մասով ստուգումների արդյունքները եզրակացություններն ուղարկվել են իրավապահ մարմիններին, կան հարուցված քրեական գործեր, որոնք գտնվում են նախաքննության փուլում։ Կորոնավիրուսի դեմ պայքարի ուղղությամբ կառավարության և պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի կառավարությանն ուղղված 251 հարցերը վերաբերում են առողջապահության ոլորտին, հակաճգնաժամային միջոցառումների համար ֆինանսական հատկացումներին, ծախսերի արդյունավետությանը և այլ հարցերի։ Դրանց բաշխվածությունը մոտավորապես հետևյալն է. առողջապահության ոլորտին վերաբերող հարցեր՝ շուրջ 164 հարց։ Տնտեսական հետևանքներին և ֆինանսական միջոցների ծախսման ուղություններին վերաբերող շուրջ 44 հարց։ Դրանք առավելապես վերաբերում են հակաճգնաժամային միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, գնումների ընթացակարգերին, ֆինանսական միջոցների հատկացումներին, ինչպես նաև դրանց ծախսման արդյունավետությանը։ Սոցիալական ոլորտ՝ շուրջ 49 հարց։ Դրանք վերաբերում են ինչպես սոցիալական հետևանքներին, միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, այնպես էլ սոցապ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համակարգում գործող առանձին կազմակերպություններին վերաբերող հարցեր, այնտեղ իրականացվող COVID-ի դեմ պայքարին ուղղված միջոցառումներին և դրանց արդյունավետությանը։ Ազգային ժողովի իմ քայլախմբակցությունը, թեև համամիտ չէ, կորոնավիրուսի դեմ պայքարի ուղղությամբ կառավարության և պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի որոշ աշխատանքների հետ, սակայն նպատակ ունի չխանգարել, նույնիսկ աջակցել ընդդիմությանը։ Այս մասին հանձնաժողովի նիստում վստահեցրեց իմ քայլի պատգամավոր Գևորգ Պապոյանը։ Անհրաժեշտ է նաև մեր մասնակցությամբ, եթե անհրաժեշտ է նաև մեր օգնությամբ կառավարության անդամներին հրավիրել այստեղ, որպեսզի նրանք
կարողանան իր բոլոր հարցերը անկախ նրանից, մենք դա համարում ենք լեգիտիմ թե ոչ լեգիտիմ, մենք կտայինք այդ հարցը թե չենք տա, մեր ընդդիմադիր գործընկերները կարողանան բոլոր հարցերը տալ եւ հասարակությունն էլ լսի։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանն էլ կարծում է, որ կորոնավիրուսի հետ կապված ակնհայտ հարցեր կան, որ պետք է քննվեն։ Ես հակված եմ երկրորդ հարցի հետ կապված, որտեղ գրած է սկզբունքների քննարկումը, նույնիսկ չսպասել այդ հարցերի պատասխաններին, այլ տեսնել թե կառավարության ներկայացուցիչները ինչ են ասելու։ Անկախ այդ, ասենք Պաշտոնյան ինքը պետք է իմանա, ոչ թե գրավոր մի հատ ուղարկեն, հետո իսկով ասել, որ այդ մենեջմենտն է ճիշտ, որ մի հատ գրավոր ուղարկեն, հետո հարցը ուղարկելուց հետո նորյան հարց կարանք, նաև զուգակցենք այդ բաները, կարող է եւ այդ նրանց ասածների եւ հետագա հարցումների մեջ տարբերություններ ելնեն պատասխանների։ Հանձնաժողովի անդամ Հերիկ Նաստիգրանյանի այն հարցին, թե արդյոք հարցաշարի ծավալը եւ իրավասու անձանց հանձնաժողով հրավիրելը անտեղի ժամանակի կորուստ չէ, հանձնաժողովի նախագահը պատասխանեց. Հարցադրումները ըստ էության Տիկին Տիգրանյան մնացել են, եւ այդ հարցադրումները վաղ թե ուշ ես կարծում եմ, որ անհրաժեշտ է լինելու այդ հարցերին ամբողջական եւ սպառիչ դրանց պատասխանները ներկայացնել հանրությանը։ Կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը որոշեց իրավասու պաշտոնատար անձանց հանձնաժողով հրավիրել եւ նրանց պարզաբանումները լսել կառավարությունից իրենց կողմից ուղարկված հարցերի պատասխանները ստանալուց հետո։ Այս հարցում հանձնաժողովի բոլոր անդամները միակարծիք էին։ Հանձնաժողովի անդամները կարծում են, որ այդ կերպ հնարավոր կլինի խուսափել կրկնակի աշխատանքից կրկնվող հարցերից, պաշտոնյային կտրվեն միայն այն հարցադրումները, որոնց վերաբերյալ պատասխաններում անորոշություն կամ բացեր կան։ Նշենք, կառավարությունը կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի հարցադրումներին պետք է պատասխանի երկու շաբաթվա ընթացքում։ Գոհար Ստեփանյան, Ալա Բաղդասարյան, Այսօր։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատարանը փակ դռների ետևում քննարկել է Յուրի Խաչատուրովի փաստաբան Միրան Պողոսյանի միջնորդությունը։ Փաստաբանը դատարանին խնդրել էր նիստը դռն փակ անցկացնել, քանի որ մտադիր է միջնորդություն ներկայացնել, իսկ այն վերաբերում է պաշտպանյալի առողջական վիճակին։ Միջնորդության բովանդակությունը հանրությանը հայտնի չէ։ Փետրվարի 15-ին Հադրութի շրջանում իրականացված որոնումներն արդյունք չեն տվել, զոհված զինծառայողների մասունքներ չեն հայտնաբերվել։ Փոխարենն ադրբեջանական կողմը Մատաղիսի հատվածում հայկական կողմին է փոխանցել ևս մեկ նախնական տվյալներով զինծառայողի աճյուն։ Նրա ինքնությունը պարզ կլինի դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Որոնողական աշխատանքներ այսօր չեն իրականացվելու։ Հրադադարից հետո մինչ այսօր հայտնաբերվել է ընդհանուր 1379 զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց աճյուններ։ Մարդասիրական արձագանքման կենտրոնի ռուսական ավտոշարասյունը մոտ 185 տոննա բեռ է հասցրել Քարվաճարի շրջան։ Խաղապահներն առաքել են արտադրող կայաններ, էլեկտրական սարքավորումներ, երկաթբետոնե կոնստրուկցիաներ եւ շինանյութեր սոցիալական օբյեկտների ու բնակելի շենքերի էլեկտրամատակարարման ու ջրամատակարարման համակարգերը վերականգնելու համար։ Ադրբեջանական կողմին օգնություն է ցուցաբերվել անցյալ տարվա նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի միջև կնքված երկկողմ պայմանագրի պայմանների հիմնամասը։ Նախագահ Արայք Հարությունյանն ասում է, հանդիպումների նպատակն է բոլորի աչքերի նայելով քննարկել ստեղծված իրավիճակը, ներկայացնել այն հանգամանքները, որոնց արդյունքում հայտնվեցինք նման իրավիճակում։ Մեր այսօրվա որոշումներից է կախված մեր երկրի ապագան, ասում է նախագահ Հարությունյանը։ Անցյալի հետ կապված խոստովանենք, ունեցել ենք բաց թողումներ, եւ դա բոլոր ղեկավարների, այդ թվում եւ իր քաղաքական սխալն է համարում նախագահը։ Մենք անտեսել ենք ցանկացած քաղաքական առաջարկություն, կամ եթե չենք են անտեսել, մշտապես ստատուս քվոն պահպանելը եղել է մեզ համար առաջնային։ Սա երևի մեր բոլորիս քաղաքական սխալն է, մանավանդ ղեկավարների, եւ այստեղ միայն երևի կարող է Լևոն Տեր-Պետրոսյանը ասի, որ որին այսօր ենք դավաճան անվանում, որ մարդը 96-97 թվականին եմ ինչև 2018 թվականը, 19 թվականը պարբերաբար հուշում զգուշացնում էր մեզ այն սպառնալիքների մասին, որին մենք ականատես եղանք։ Նախագահը խոսել է նաև հոկտեմբերի 19-ի Հայաստանի Հանրապետության վարչապետին ուղված իր նամակի մասին, որը շահարկումների թեմա էր դարձել։ Երեք կետից բաղկացած նամակը պատերազմը անհապաղ դադարեցնելու մասին էր։ Կանխել հումանիտար աղետը անհապաղ դադարեցնելով պատերազմը
Եվ Մինսկի խմբի առաջարկությունը հաշվի առնելու հիմք ընդունելու չստացվեց։ Հարայք Հարությունյանի խոսքով նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարությունը ոչ այլ ինչ էր, քան ստիպված քայլ ամբողջը չկորցնելու համար։ Մենք ունեցել ենք երկու ճշնամի. Կոալիցիոն ուժ Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան, Վարսկաններ եւ խուճապ, որը բերել է փախուստի։ Եվ այդ զոհերի որ մեծ մասը խուճապի եւ փախուստի արդյունքում։ Ինչպես ենք տեսնում մեր երկրի ապագան, Արայք Հարությունյանը վստահեցնում է, մենք չենք շեղվելու մեր շարժման գաղափարից եւ Մինսկի խմբի շրջանակներում շարունակվելու է քաղաքական պայքարը հանուն երկրի անկախության։ Դա քննարկման ենթակա չէ Արցախի անկախության ճանապարհի շեղում անթույլատրելի է, ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ դժվար լինի, սա մեր Արցախում ապրելու մեր միակ պայմանը լինելու կոնկրետ ինձ համար, եւ ինչքան էլ ժամանակահատվածը բարդ լինի, մեր քաղաքական պայքարի հիմքում, այսօր քաղաքական պայքարի հիմքում լինելու է անկախությունը։ Այսօր յուրաքանչյուր Արցախցու առաջին հերթին մտահոգում է երկրի ու սեփական անվտանգության հարցը, անվտանգության երաշխավորը ռուս խաղապահներն են։ Տասնամյակներ, եթե ոչ ավելին, այսինքն ռուսական բանակը պատրաստ չի տարածաշրջանը թողնելու, եւ դա մեր միակ երաշխիքն է։ Պետությունն անելու է ամեն ինչ, որպեսզի մեր հայրենիքում անվտանգ ու արժանապատիվ ապագան երաշխավորված լինի։ Մեծ ծավալի աշխատանքներ են տարվելու երկրի կենսագործունեության տարբեր ոլորտներում։ Շարունակվելու են քաղաքականությունը, սոցիալական առումով աշխատողների, աշխատավարների բարձրացման եւ այլն, անվճար առողջապահությունը մեր օրակարգում է։ Եվ ընդհանուր առմամբ սոցիալ-տնտեսական առումով որևէ խնդիր չի լինելու։ Բնականաշինությունն է լինելու մեր գլխավոր խնդիրը, որտեղ մենք գոնե մի 5000 բնակարան պետք է 3 տարում կառուցենք, նվազագույնն եմ ասում, եւ այդ ծրագրերը ընթացքում են ֆինանսական աղբյուրների հիմնականում նախանշված են, հայթայթված են։ Արայք Հարությունյանն ասում է, որպես ղեկավար երկիրը տանելու է խաղաղության ճանապարհով։ Փետրվարի 16-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 169,391 դեպք, որոնցից 161,348-ը առողջացած, 3,150-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4101 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 687715 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 3075 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 136 նոր դեպք, ապաքինվել է 243 քաղաքացի, արձանագրվել մահվան 3 դեպք։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հորդորում է անգամ նրանց, ովքեր վարակվել են կորոնավիրուսով, անպայման պատվաստվել, քանի որ շատերի մոտ հակամարմին այդպես էլ չի ձևավորվել։ Միևնույն ժամանակ ԱՀԿ-ն ընդգծում է, որ 5-րդ շաբաթն անընդ մեջ վարակակիների թիվն ամբողջ աշխարհում նվազում է։ Այսպիսով աշխարհում վարակակիների թիվը մոտենում է 110 միլիոնի։ Համաճարակի ամբողջ ընթացքում մահացել է 2,418,000 մարդ, վիրուսից ապաքինվել է 84 միլիոնը։ Իտալիայում էլ երկարաձգվել է լեռնադահուկային հանգստավայրերի շահագործման արգելքը մինչև մարտի 5-ը։ Երկրում շարունակում է աճել բրիտանական և հարավաֆրիկյան շտամներով վարակվածների թիվը։ Իտալացի վիրուսաբանները պահանջում են նոր համապետական արգելափակում։ Իտալիայում կորոնավիրուսով վարակված 2,729,000-ից ավելի մարդ կա։ Սերբիայում հարյուրավոր մարդիկ մոմերով և սպիտակ վարդերով հարգել են այն բուժաշխատողների հիշատակը, ովքեր մահացել են կորոնավիրուսի պատճառով։ Ակցիայի մասնակիցները կառավարության մոտ են հավաքվել ու պահանջել են լավացնել աշխատանքային պայմաններն այն բուժաշխատողների համար, ովքեր աշխատում են կարմիր գոտում։ Միևնույն ժամանակ Սինգապուրում Մեծ Բրիտանիայի քաղաքացուն դատում են կարանտինը խախտելու համար։ Սեպտեմբերին նա մի քանի անգամ կարանտինից փախուստի է դիմել հարսնացուին տեսնելու համար։ Չնայած նրան, որ տղամարդը ընդունել է մեղքը, բայց նրան եւ իր հարսնացուին սպառնում է 6 տարվա ազատազրկում։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։ Հեքսոմետր չափման նոր միավոր, որն աշխարհին է առաջարկում հայ տեխնոմիտքը։ Կայքը լավ է աշխատում թե վատ, կգնահատի հենց այս հարթակը։ Ինչքան բարձր է, այնքան շատ լավ է, նշանակում է արժեքավոր դեր ունի, շատ լավն է ձեր կայքը, մաքսիմալ կարող ունենալ մինչև 6 միավոր։
Կայքի հասանելիություն, որոնման դաշտի օգտակարություն ու ոչ միայն 6 տարբեր պարամետրերով է որոշվում հեքսոմետր միավորը։ Կանաչ գունավորումը հուշում է ամեն ինչ անթերի է։ Նարնջագույնը ցույց է տալիս խնդիրը։ Կարմիրն արդեն ահազանգ է, արագարձագանքման անհրաժեշտություն կա։ Մոնիտորինգի ենթարկվում եւ եթե ինչ-որ մի բան տեղի ունենում կամ կայքում անցանկալի կամ կարելի է դա լավացնել, կայքի տերը տեղեկանում է դրա մասին։ Երկու տարեկան ընկերությունն այսօր արդեն 135 երկրից 15,000 ակտիվ օգտատեր ունի։ Ստարտափը 2020-ին հավաքագրել, վերլուծել է 22.5 տերաբայթ տվյալ և ավելի քան 8 միլիոն դոմեին։ Չնայած համավարակին տեխնոթիմն անցած տարի մոտ 5 միլիոն դոլարի շրջանառություն է ունեցել։ Կովիդը խթանեց, ավելի արագացրեց, ակսելերացրեց e-commerce-ի զարգացումը, ինտերնետի կայքերի կարևորությունը։ Հիմա արդեն այդ որակի խնդիրն է առաջացել ու ով կնի ավելի արագ, ով կնի ավելի ճկուն, ով ավելի շատ տեխնոլոգիաներ կօգտագործի ու ճիշտ կօգտագործի, բնականաբար ինքը կշահի։ Մոնիթորինգ 24/7 ռեժիմով են անում։ Հայաստանում երաշխավորում են, ասենք, ԱՄՆ-ում, Մեծ Բրիտանիայում կամ Հնդկաստանում գործող օնլայն վաճառքանող ընկերության արդյունավետ աշխատանքը։ Երկու տարի առաջ գործը սկսել էին երկուսով, հիմա 10 աշխատակից ունեն։ Նոր տարին սկսել են ևս 10 բարձր որակավորում ունեցող մասնագետի փնտրտուքով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Միացյալ Նահանգներից ու Նիդերլանդներից 25 ճանապարհով Հայաստան են ներմուծելու տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց նաև ներկրողի ինքնությունը։ Գործնավարտին հասցնելու համար վարչության աշխատակիցները համագործակցեցին ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանման և ոստիկանության նորնորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների հետ։ Փետրվարի 2-ին ԱՊՕ-ի թմրամիջոցներ 25 ճանապարհով Հայաստան ներմուծելու կասկածանքով Հայփոստի Ավանի մասնաճյուղի մոտից Բերման ենթարկվեց Երևանի 24-ամյա մի բնակիչ։ Երիտասարդի անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց երկու ծրար, մեկի մեջ LSD տեսակի թմրամիջոցին նմանվող գույնզգույն թղթե կտորներ էին, իսկ երկրորդի միջից հայտնաբերվեց հաշիշ տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված։ Ըստ Երևանցու բանավոր հայտարարության, դրանք ձեռքեր բերել սոցիալական կայքի միջոցով ԱՄՆ-ից և Նիդերլանդներից։ Նշանակվել է փորձաքննություն, փաստիկապակցությամբ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Մասիսի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ 20-21 տարեկան երկու երիտասարդ, որոնցից մեկը Երևանի մյուսը Արարատի մարզի Դաշտավան գյուղի բնակիչ է, Մասիսի վարչական շրջանում գողություններ են անում։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո կասկածվողները Բերման ենթարկվեցին ոստիկանության Մասիսի բաժին։ Պարզվել է, որ նրանք նախորդ տարվա հուլիս և հոկտեմբեր ամիսներին Մարմարաշեն համայնքի 3 սրճեփ սարքերից մետաղադրամներ են գողացել։ Եղել էին նաև դեպքեր, երբ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործնավարտին հասցնել չէին կարողացել ու փախել էին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողներն ակտիվորեն շարունակում են բացատրական աշխատանքը բնակչության մոտ ԱՊՕ-ի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Ոստիկանության Թալինի բաժնի Պարեկապահակետային ծառայության ջոկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ Թալինում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է ատրճանակ ու ինքնաձիգի 60-ից ավելի փամփուշտ։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության մեկ այլ ստորաբաժանման Ապարանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ 36 մի տղամարդ կամավոր հանձնել է առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ ու փամփուշտներ։ Հրազդանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում հենց Հրազդանում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է տարիներ առաջ ձեռք բերած առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաձիգի պահունակներ ու տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Տարբեր տիպերի հրացանները, նռնակները, նռնակների պայթուցիչները, տարբեր հրազենների և տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտը ոստիկանության Սևանի բաժնում կամավոր հանձնել են Արքունիքի մարզի երկու բնակիչ, շնորհիվ Սևանի ոստիկանների բացատրական աշխատանքի։ Արարատի մարզի Դալար գյուղի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Արտաշատի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ ազգականին պատկանած առանց գործարանային համարի ինքնաձիգը, պայթուցիչով F1 տիպի նռնակն ու տարբեր տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտները։ Առանց գործարանային համարի Մակարով ատրճանակը լիցքավորված 9 մմ տրամաչափի 8 փամփուշտով ոստիկանության Ախուրյանի բաժնում կամավոր հանձնել է Ախուրյան գյուղի բնակիչներից մեկը։
Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է ատրճանակ պայթուցիչով F1 տիպի նռնակ ու 200-ից ավելի 7.62 մմ տրամաչափի փամփուշտ։ Ոստիկանության Նայրիի բաժնի և Նորհաչնի բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Կոտայքի մարզի երկու բնակիչ կամավոր հանձնել են հրացան պայթուցիչով նռնակ, ինքնաձիգի պահունակ ու տարբեր տրամաչափի և հրազենների մի քանի տասնյակ փամփուշտ։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի, ինչպես և Քանաքեր Զեյթունի և Մաշտոցի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Երևանի տարբեր վարչական շրջաններում բնակվող 3 անձ ոստիկանության հիշյալ ստորաբաժանումներ են բերել Կալաշնիկովի ինքնաձիգներ, տարբեր տրամաչափի ու հրազենների մի քանի տասնյակ փամփուշտ և այլ ռազմամթերք։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Կառնուտի միջնակարգ դպրոցի պատմության ուսուցիչ Աբրահամ Ավաքյանի նախաձեռնությամբ բնակավայրի դպրոցում էր «Կյանքի նյարդը» գրքի հեղինակ Արման Սաղաթելյանը, պատասխանելու աշակերտների հարցերին։ Արման Սաղաթելյանը գիրքը գրել է շուրջ 10 տարի առաջ, այն հայերեն է թարգմանվել անցած տարի։ Վեպը ռազմաճակատում հայտնված երկու երիտասարդների մասին է, որոնք ծնողներից թաքուն մեկնում են Արցախ ու մասնակցում Չլդրանի համար մղվող մարտերին։ Վեպը վավերագրություն է, հիմնված իրական փաստերի վրա, որին ականատես է եղել հեղինակը։ Արման Սաղաթելյանը նաև գրքեր նվիրեց դպրոցի գրադարանին։ «Կյանքի նյարդը» գրքի քննարկմամբ սկիզբ դրվեց հեղինակ աշակերտ հանդիպումների շարքին։ Գրքում նկարագրված ժամանակաշրջանը բեկումնային, պատերազմի բեկումնային փուլն էր 90-ական Արցախյան ազատամարտի, որովհետև Մարտակերտի շրջանը ամբողջությամբ օկուպացված էր ադրբեջանական զորքերով, և Մարտակերտի շրջանից մնացել էր ընդամենը մի քանի գյուղ, ստույգ թիվ կդժվարանամ ասել։ Ընթացքից ծնվեց գաղափարը, ասի երեխեք, պարոն Սաղաթելյանը մեզ ուղարկել է գրքեր, որոնք դուք պարտադիր կարդալու եք, ու ասի եթե ցանկություն ունենաք ու բոլորդ կարդաք, մենք կհրավիրենք հեղինակին դպրոց։ Երեխեքը կարդացին, Արմանը առաջինն արձագանքեց, նաև սա հետաքրքիր գաղափար դարձավ, հետո գրողներին մարտահրավեր ուղարկելու, շատերը իրենց հեղինակային գրքերը մեր դպրոցին ուղարկեցին, շատ հրատարակչություններ, մեզ գրքեր ուղարկեցին բազմաթիվ։ Ես իմ հեղինակային օրինակներից ուղարկեցի, երեխաները հետո ծանոթացան և խնդրեցին, որ մենք ինչ-որ ձևով հանդիպում անենք, որ ինչ-որ նաև շփման միջոցով որոշակի բաներ կարողանան ինձ հետ քննարկել, ինչին ես արձագանքեցի իհարկե, որովհետև գիտեք, ես կարծում եմ, որ այս դասարանում է հիմա երկրի ապագան, և ինչպիսին որ կերտվի այն ուսուցիչների և բոլորիս կողմից, այդպիսին էլ այն կդառնա։